Մեկը ես 13 թվից տեղ եմ աշխատում, 18 թվից Վարչով ապրում եմ։ Ու ես գործարանի աշխատելու իմ հաշվին ես գործարանի շնորհիվ ես 18 թվից Վարչը ոչ մի օր չեմ ուշացրել, իմ կոմունալներ ամեն ինչը ժամանակին մուծել են, վարկերը բանը։ Մենք ուրիշ բան չենք պահանջում։ Հիմա եկավ կոմունալները մուծելու վաղտնա Վարչով էլ ապրում եմ։ Հեսա տանտիրոջ ես ինչ պետք է պատասխանեմ, զանգելու ասի դուս արի։ Երկու անչափահաս երեխա ունեմ, տան միակ աշխատողը ես եմ։ Ձեր աշխատանքն է վտանգի տակ այս պահին, դրա մասով ինչ կասեք։ Դե աշխատանքը ախր կոնկրետ բան չեն ասում, եթե կոնկրետ ասեն, որ օրինակ աշխատանքը չի լինելու, դա էլ չեն ասում, եթե ասեն գոնե մենք իմանանք ինչ անենք։ Ոչ մի հստակ պատասխան չեն տալի, ում դիմում ենք, սաղ էլ ասում են չգիտենք, տեղյակ չենք, ոչ մեկ հստակ բան չի ասում։ Այսօր ումից եք ուզում պատասխան ստանալ։ Ում դիմել ենք, սաղ էլ մեկը մեկի վրա են գցում պատասխանը։ Հիմա չգիտենք մենք ում դիմենք։ Ասել ասող մնում ամենակ վարչապետի հետ է, փորձենք հանդիպենք, դատախազություն, քննչական աշխատողների իրավունքները չեն խախտվի, վարչապետը տես բանել է, որ աշխատողների իրավունքները կպահպանվեն։ Հիմի որ գործարանը փակված է, մենք կուզենք իմանալ աշխատողների իրավունքը ո՞նց է պահպանվելու։ Հիմի ինչ ալնելու մեր վիճակը, գործարանը բացվելու է, չի բացվելու։ Խնդրենք մեր վարչապետին դիմեր էկոնոմիկայի նախարարությանը, թե ումը հրահանգեր, մեզի պատասխան տանք, բացվելու է հիմնարկը, փակ մնալու, ոնց ալնելու, մենք անորոշ վիճակի մեջ գալիս տեթում ենք ամեն օր։ Քանի օր անգործ եք։ 10 օրից ավել է։ Արդեն։ Այս ընթացքում ում եք դիմել, որ ոչ մի արձագանք չեք ստացել։ Հեռուստաընկերություն, հա։ Հիմնականում քննչական կոմիտեի հետ եք։ Դες գիտենք այս հարցը արդեն որ քաղաքական է, մենք քաղաքականության մեջ չենք խառնվում, մեզ պետք է մեր գործարանը բացվի, բոլորս հետանք աշխատենք, ամեն մեկս հոգսեր ունենք, ընտանիքներ ենք պահում, հազարում է հարցեր կա։ Անորոշ վիճակի մեջ է, գոնե իմանանք, չենք իմանում, աշխատելու ենք, ոնց ալնելու, անորոշ ամեն օր գալի եթում ենք։ Մեզ պետք է որ իմանանք ինչ է ոնց է էլի։ Քանի օր է այսպես բողոքի ակցիաներ եք կազմակերպում։ Օրինակ այսօր ինչ եք անելու ի վերջո ձեր գործողությունները ո՞րն է։ Ամեն ինչ ուզում ենք սահմանների մեջ լինի։ Չենք ուզում օրենքից դուրս ինչ-որ մի բան անենք։ Մեզ պետք է մեր զավոդը բացվի, մենք այդքան աշխատենք ուրիշ ոչ մի բան։ Ուղղակի ոչ մեկ չի լսում մեզ։ Այդքան բան։ Դե դա խնդիրը որ դες հիմա ոչ ոք չի լսում։ Դե ներկայացնել էլ որ ոչ մի բան չենք ուզում օրենքից դուրս ինչ-որ մի բան անենք։ Մեզ պետք է մեր ոնց ասեմ ձայնը ինչ-որ միտեղ ասնի։ Մեզի պատասխան տա։ Արարած ցեմենտը ոնց էր։ Բանից եկան կառավարության էկոնոմիկայի նախարարությունից եկան բացին աշխատին իրավական հարցերը ընթացքում սա եղավ։ Մի կանամերն է գան բացը մենք աշխատենք, այդ իրավական եթե ինչ-որ գործընթացներ բան կա, ընթացքում սա անում։ Մենք չգիտենք էլ սկի ով է մեր աշխատավարձի հարցերը լուծելու։ Եկուս ամսի 18-ն է, վաղվանից սկսվում է արդեն կոմունալները։ Թե ինչ արնելու։ Դրանից հետո վարկերը։ Ամեն ինչը ես չափ կա, էլի սահման կա։ Քանի մարդ է աշխատում։ Մոտ 80 հոգի։ 50 հոգի աշխատում։ Կանայք են կան մեր։ Այո, երկու հոգի։ Չէ, ունենք 4-5 հոգի կանայք։ Դե ամեն մեկը մի ձև, մի մեկը վարձով է մնում, մեկը անվարձ է մնում, հիմա ամեն մեկը մի ձև իր ընտանիքը պահում էր հաստատ։ Ոչ մեկը դժգոհ չենք ելել, ես 23 տարից դե աշխատում եմ։ Ես այսքան ժամանակ դժգոհ չեմ ելել։ Եթե դժգոհների հաստատ ստե չի աշխատում։ Քաղաքական եթե տեսեք, տեսնում ես ամեն ինչ։ Դե ամեն ինչ էլ կա։ Ուղղակի մենք չենք խառնում այդ քաղաքական ինչ-որ բանը։ Այսի մեր աշխատանքը լինի, մենք այդքան աշխատենք, թե իրանք իրենց հարցերը լուծեն։